Սիրով ուզում ներկայացնել իմ լուսավոր հյուրերին։ Մարիամ Նեկիրակոսյան մեր տաղավարում, լուսավոր ապագա հիմնադրամի նախագահ Նիդերլանդներից, բարի լույս Մարիամ։ Բարի լույս, շնորհակալ եմ հրավերի համար։ Շնորհակալ եմ հրավերը ընդունելու համար և Եվրամիության երիտասարդական միջազգային ծրագրի տրեյներ Նանե Սերոփյան, բարի լույս Նանե ջան։ Ինչպես եք գեղեցկուհին ես։ Եթե ձեր հյուրն ենք, չենք կարող վատ լինել։ Մի գեղեցկուն եք դուք եք, Լուիզա ջան։ Ապրեք, շատ-շատ շնորհակալ եմ։ Դե պատմեք, ընդհանրապես ինչպես է սկսվում ձեր առավոտը։ Սուրճից, այո, շատ կարևոր է արթնանալու համար եւ բարձր տրամադրությունից փորձում ենք չհիշել նեգատիվը եւ միայն պոզիտիվի վրա կենտրոնանալ։ Ապրեք, ապրեք, շատ ճիշտ ընտրություն է դա։ Իսկ դու, Նանե։ Նույնը, սուրճից, թե այսօր առավոտյան սուրճը բարեհաջող թափեցի սպիտակ շորերիս վրա, բայց չկենտրոնացա դրա վրա նույնպես, որտեվ ուղղակի ժպտացեք, անցեք առաջ։ Բարի լույս, բարի առավոտ։ Ամեն, ամեն, բարի լույս, բարի առավոտ, այո։ Դու ապրում ես հիմա Նիդերլանդներում, այո, բայց քո խոսակցականից զգացվում է, որ դու երևանցի ես, ծնվել ես այստեղ, հա, ինչքան ժամանակ է, որ դու այնտեղ ես։ Մենք 8 տարի արդեն ինչ Նիդերլանդներում ենք ապրում, մինչև այդ ապրել ենք Ռուսաստանում։ Ինչ վերաբերում է խոսակցականին, ես համարում եմ, որ ես հայ եմ, Հայաստանում եմ ծնվել, ու կապ չունի ինչքան ես դու դրսում ապրում, կանչեմ արդիկ, որ գնում են, չգիտեմ, մի ամիս հետո սկսում են օյ ռուսերեն բառեր օգտագործել։ Մեր մոտ էլ է ստացվում, կարող այլի օգտագործենք, բայց ամեն դեպքում փորձում ենք հայերենը պահպանել ու նաև մեր այդ սլենգային հատվածը, որ հանկարծ չասեն սփյուռքահայ, որովհետև ես հաստատ սփյուռքահայ չեմ ու ցանկություն ունեմ, որ իմ աղջիկն էլ հետագայում այստեղ չհամարվի սփյուռքահայ, որովհետև մենք երևանցիներ ենք։ Կեցես, կեցես Մարիամ, մի քիչ հիմա արդեն խոսենք նախագծի մասին, հա, որտեղից է ծնվել նման գաղափար և ինչ է իրենից ներկայացնում։ Այս նախագիծը ոչ ֆորմալ ուսուցում է, այսինքն մենք մեր փորձով եւ պրոյեկտներով, նախագծերով փորձում ենք ցույց տալ, թե որքան է հնարավոր տարբեր թեմաների շուրջ լինելով, ինքդ քեզնով, տարբեր ակտիվություններում մասնակցելով, տարբեր գիտելիքներ ձևավորել, հա, օրինակ ունեցել ենք մինչ այս նախագծեր, էլի միջմշակութային հաղորդակցություն, վաճառքներ եւ ձեռնարկատիրություն, առաջնորդություն, այսինքն ամեն թեմայի շուրջ դու կարող ես նման ձևով զարգացնել գիտելիքներ։ Մենք դեմ չենք իհարկե տրադիցիոն, հա, ուսուցմանը, բայց մենք համարում ենք, եթե դու ուզում ես պրակտիկ գիտելիքներ ձեռք բերել, օրինակ նայեք, մենք կարող ենք կարդալ շատ տարբեր ազգերի մասին, բայց երբ որ մի հարկի տակ դու ապրում ես, ապրում ես տարբեր ազգերի հետ, տեսնում ես իրենց տարբերությունները, օրինակ նայեք, Նիդերլանդներում շատ տարբեր ազգեր են ապրում, ու այսքան տարի ապրելով այնտեղ հասկանում ես, թե ինչքան, ահա, ինքը այս ազգից է, ճիշտ է, ստերեոտիպային է մի քիչ ստացվում, բայց դու արդեն գիտես, որ այս ազգի հետ, օրինակ հոլանդացիների հետ պիտի հստակ ասես, եթե որ հայավարի չես կարող իրենց հետ աշխատել, օրինակ վերև հետաքրքրում հայավարի, օրինակ, եթե սեղանին բան է դրած, դու ասում ես՝ «Կուտեք», եթե հոլանդացին ուզենա ուտի, ինքը կուտի, դու պետք չի, որ իրան ստիպես, եթե դու իրան ստիպեցիր, դա շատ տգեղ է համարվում։ Հայաստանում ո՞նց է, տգեղը, որ միանգամից ասես՝ «Հա, կուտեմ, վերցնա», չէ՞, մի քիչ պիտի ասես՝ «Չէ, հետո ստիպեն, լավ, դե լավ, կուտեմ»։ Ու այդպես այնքան հետաքրքիր է, որ տեսնում ես տարբերությունները, որ ազգի հետ ո՞նց պիտի շփվես, որ ինքը քեզ հասկանա, որ հակառակ դեպքում չեն հասկանում։ Դա շատ հետաքրքիր է։ Ու մեր պրոյեկտի շրջանակներում մենք փորձում ենք օրինակ հասկանալ, որ ազգը ու որ մարդը ում հետ լավ կմնա, որտեղ իրենք միջմշակութային սենյակներում են ապրում, մի երկրից նույն սենյակում չունենք մասնակից, ու իրենք տեսնում են իրենց առօրյան, շատ հետաքրքիր է իրականում։ Եվ կա արդեն ինչ որ վերլուծություն, ինչ որ որ ազգի ներկայացուցիչը, որ ազգի ներկայացուցիչի հետ ավելի հեշտ ավելի շատ ոչ թե ազգի, այլ բնավորությունների, հա, օրինակ մենք ունենք մարդ, ով հանգիստ ու համեստ է, մենք փորձել ենք այդ մարդուն ներգրավել ավելի ակտիվ մեկի հետ, որովհետև նպատակն էր, որ մարդը բացվեր ենթադրել։ Այսինքն դա ոչ այդքան ազգային է, որքան հենց տեսակի։ Այո, ավելի շատ տեսակի, բայց ազգայինն էլ կապ ունի, հա, օրինակ, չգիտեմ, նույն վրացիները նենց շուկուր շախարներով էին, նենց հավես պարեր էին ներկայացնում եւ կամ հույները, ավելի շատ, հա, երևի թե եւ ազգային եւ ավելի շատ բնավորության։ Նանե ջան, ովքեր են ներկայացված թիմում։ Թիմում երկրները ի նկատի ունենք, ուրեմն այս տարի ունենք 6 երկիր, եթե չեմ սխալվում։ Նիդերլանդ 7։ 7, 7 երկիր, Հայաստանը, Վրաստանը, հույները, Իտալիա, Ֆրանսիա, Նոր Մակեդոնիա եւ Նիդերլանդներ։ Եվ Նիդերլանդներ, այո։
Մենք 6 երկիր, ամեն 7 երկիր, 7 երկիր, առավոտը լավ չի սկսեք նրանք։ Ու ամեն երկրից հավասարաչափ չէր բաշխված իհարկե, Ֆրանսիայից 2 հոգի ունեինք, ասենք Հունաստանից 5, կարծեմ 6, հիմնականում շատ-շատ հետաքրքիր մարդիկ էին հավաքվել, ամեն մեկը իր բնավորությամբ, ամեն մեկը իր տեսակով, շատ վառ, սենց շատ վառ մարդիկ էին, ու դա այնքան հետաքրքիր էր տեսնել կողքից, հա, որպես տրեյներ, տեսնել, թե իրանք ոնց են համագործակցում միմյանց հետ, այդքան տարբեր լինելով, ու շատ հետաքրքիր էր, որովհետև վերջում արդեն տեսնում էինք, որ հույները մի քիչ վրացիների պես են, արդեն ֆրանսիացիները մի քիչ իտալացիների պես են։ Հա, հույներ էլ կային։ Հա, ուսումնասիրում էին մեր երկերը, ինչն է շատ հետ, որովհետև երկիրը, որտեղ իրականցվում էր Հայաստանն էր, հետևաբար իրենք իմիջալուց շատ հետաքրքրված էին մեր կուլտուրայով, եթե նախորդ տարիներին օրինակ ունեցել ենք մասնակիցներ, ովքեր ասել են, սա միջազգային ծրագիր է, մենք ուզում ենք նաև մերը շատ ներկայացնենք, այս տարի հակառակը իրենք շատ ուզում էին, հետաքրքրվում էին իմանալ մեր կուլտուրան, օրինակ Google-ին անում, չգիտեմ, այնտեղ մի քիչ մեր համար, մի քիչ քյարթոտ երկեր գտնում էին, մեկ է վիդեոներ են ուղարկում, ինչև հիմա իրանք պարում են դրան, ասենք ասում են ախերես չի մեր ասում, հա, իրանք շատ հետաքրքրված են, հավես կերպաշներ են, էլի, մարդիկ ունեինք, ովքեր օրինակ ստրեսից նոր են դուրս եկել, օրինակ աղջիկ ունեինք, ում հայրն էր մահացել վերջին տարիներին ու ինքը ստրեսի մեջ էր, ինքը ուզում էր իր ընկերոջ հետ գալ, մենք իրեն հաստատել էինք, այսինքն իրեն պետք էր մեկով իրեն ուղեկցեր, այսինքն այս ծրագիրը մարդկանց մասին է, մարդկանց իրենց էմոցիաների, իրենց զարգացվածության, ու մենք համարում ենք, որ ցանկացած մեկով ուզում է սովորել միջմշակութային ոլորտում, նա կարող է։ Միայն թե ցանկությունը պետք։ Միայն թե ցանկություն։ Ինչ արդյունքներ է գրանցել, հա, ես կուզենայի մի փոքր նաև ծավալենք դրա շուրջ։ Որերորդ տարին է գործում արդեն նախագիծը և ինչ արդյունքներ է գրանցել։ 2017 թվականից ենք իրականացնում, փորձում ենք հնարավորինս շատ, օրինակ այս տարի ունենք նաև նոյեմբերին նախագիծ, այն արդեն մարքեթինգ և PR թեմաներով է, թե ինչպես փոքր վիդեոների միջոցով կարողանաս դու մեծ ինֆորմացիա հաղորդես լսարանին, հետաքրքիր թեմա է նաև մեր գործընկեր ընկերությունների համար իրենց պրոյեկտները պրոպագանդելու։ Արդյունքները տարբեր երկրներ կարողացան պարել իրար պարերը, արդեն օրինակ մեր մոտ թամզարա, միշտ այդ էր իրանց մոտ տպավորվել, իրար սովորեցրեցին նաև երգեր, փորձեցին օրինակ ակտիվություններ նանեն կազմակերպել, որի շրջանակներում իրենք ոչնչից պիտի երաժշտություն ստեղծեին։ Ակտիվությունը դա ակտիվիթին է, ժամանցն է։ Ակտիվիթին, հա, հայերեն այդպես է, չէ, ժամանց չէ, օրինակ խմբերի է բաժանում ու տալիս է ենթադրենք իրենց առաջադրանք, պիտի կես ժամվա մեջ միջազգային խմբերում երաժշտություն ու երգ հորինեն, ու իրենք ռեպ էին հորինում, տարբեր նյութեր կարող էին օգտագործել, բայց երաժշտական գործիք չպիտի լիներ մեջ, էլի։ Ինքը ավելի թիմ բիլդինգի վրա հիմնված, քան թե ուղղակի ժամանցի։ Նանե, ես կուզենամ մի քիչ նաև ներկայացնել, ինչ է նշանակում տրեյներ, դա նույն տրեյնինգ անողն է։ Ոչ, այո եւ, այո եւ ոչ, որովհետեւ այս ծրագրի շրջանակներում տրեյների գործունեությունը ավելի շատ ոչ թե իրանց այդ թեմայի շուրջ ծանոթացնելն է, այլ ստեղծել տրամադրություն, հա, ստեղծել տրամադրություն, որ պատկերացրեք 7 երկիր, տարբեր մարդիկ, 30 հոգի, որ կարողանան համերաշխ միմյանց հետ ծանոթանան ու ներդաշնակ կիսվեն այդ, հա, աշխատեն միմյանց հետ։ Սա իմ աշխատանքը այդտեղ հիմնականում դա էր, որ ստեղծել այդ տրամադրությունը, կազմել այնպիսի ծրագրեր, որոնք կոգնեն իրանց միմյանց հետ խոսել, ծանոթանալ, համագործակցել, որովհետև հիմնական գաղափարը այն է, որ այդ մասնակիցներն իրենք են ստեղծել իրենց ծրագրերը։ Այո, այո, որ այդ սկիլը, հա, ներողություն, հայերեն չեմ հիշում վառը, որ զարգացնեն այդ խոսելու արվեստը, ինչ որ ուղեկավարելու, ճամաչելու, Շատ կարևոր է, կարող է թվալ, ասենք, չգիտեմ, շատ հասարակ բաներ ենք մենք ասում, բայց իրականում, եթե դու կարողանում ես, օրինակ, մարդիկ նստած են, այդքան մարդ նստած ու դու պիտի քո պարը ներկայացնես, չամաչել, դուրս գալ քո այդ բոքս ասվածից ու կարողանաս, որովհետև այդ այնքան կարևոր է, մենք մարդիկ ունենք, ովքեր իրոք տաղանդավոր են, օրինակ աղջիկներ ունեինք այս ծրագրի շրջանակներում, իրանք սենց նստած էին ու չգիտեին առաջին օրերին ինչ սպասեն, ինչ անեն, ու վերջի օրն ես դու այդ մարդկանց տեսնում, դե տեսնում ես ինչ լավ արդյունք է գրանցել։
Ինչպես կարող են դուրս գալ եւ ինչպես նաեւ գիտելիքներ զարգացնել։ Եվ իհարկե գիտելիքներ։ Որ տարիքային ցենզն է հիմնականում ներգրաված 18-ից 30։ Ահա։ Չնայած որ մենք ունենք 30+ մասնակիցներ, ուղղակի իրենք պիտի լինեն ըստ ծրագրի ղեկավարները խմբերի, հա? Այդ դեպքում իրենք իրավունք ունեն մասնակցելու։ Չնայած որ եթե ինձ իմ որոշմանը լիներ, ես միշտ ասում եմ մեր գործընկերներին եւ ռամելցան, որ Նիդերլանդներում, որ 30+ օրինակ մենք 30+ ենք, բայց մենք այնքան կյանքով լի ենք, հաստատ կարող է շատ ավելի շատ գա 25-ը։ Դրա համար իմ կարծիքով պիտի փոխվի։ Ես ձեզ ասեմ, այո, 30-ից հետո շատ ավելի բուրն է սկսվում երիտասարդության այդ շունչը, քան մինչև 30 տարեկան շատերի մոտ։ Համարվում է, որ մինչև 30 դու քո պլանները պիտի գծես ու ունես այդ ուժը, բայց հիմա ես ի վրա եմ նայում, ես այնքան պլաններ ունեմ, նենց որ բոլոր 30-ները նայում են, հասյան այո, պլաններ ունես դու կապված նախագծի հետ, եւ եթե նախագծից դուրս էլ էլի խնդրեմ քիսվի։ Այո, մենք ունենք պլաններ Հայաստանի հետ կապված, իհարկե մի քիչ կարող է սուբյեկտիվ թվալ, որ ինչ ենք փորձում Հայաստանում իրականացնել, նախ Հայաստանում ավելի լավ կարող ես կազմակերպել, ինչի, որովհետև օրինակ հյուրանոցն է ավելի լավ, դրսում դու հոսթել ու պիտի այդ բյուջեի սահմաններում, հա, մարդկանց տեղավորես, դա էլ է նպաստում նախագծի կառուցմանը։ Այո, որտեվ լավ պայմաններում ամեն դեպքում ես չեմ ուզենա ատասահմանցում բերեմ ու վատ պայմանում, ես այդպիսի մարդ եմ, ինձ համար կարևոր է նաև կոմֆորտը, ու նաև իմ երկիրն է, ես էստեղ ունեմ կապեր, ես էստեղ ունեմ ընկերներ, ովքեր կարող են նպաստել, մենք ունենք գործընկերներ եւ այլն, դա է հիմնական պայմանը, ունենք նպատակ այս եկող տարի, հիմա կակրած դիմում ենք, վաղը դեդլայնն է, դիմում ենք նախագծին, ուզում ենք ունենալ նախագիծ, որի թեման պիտի լինի ուրեմն բանը, լեզվական, այսինքն սովորել իրար լեզուները, ոչ թե ֆուլ, մի անգամ այն չես կարող դու սովորել 7 օրվա, 10 օրվա ընթացքում որևիցե մի լեզու, բայց կարողանալ բազային հաղորդակցվել տարբեր երկրներում, հա, չգիտեմ, ինչ որ մի բան պատվիրել եւ այլն նմանատիպ նախագիծ ունենք, այո, հետաքրքիր է, հետագայում իրականացնել։ Ձեր ընկերության մասին, հա, ինչ նախագծեր ունեք Նիդերլանդներում, Եվրոմիության եւ այլ կառույցների հետ համատեղ։ Այո, ունենք նաև Solidarity նախագծեր, որոնց շրջանը հենց լոկալ են դրանք, Նիդերլանդներում են իրականացվում, այսինքն մենք ունենք շատ-շատ կամավորներ մեր կազմակերպությունում, ովքեր գալիս են ոչ թե գումար վաստակելու, այլ ինչ-որ մի բան ներդնելու ու փոխելու։ Ինձ ինչն է դուր գալիս, օրինակ սկզբից ես որ տեղափոխվել էի Նիդերլանդներ, բոլորը ինձ առաջարկում են կամավորական աշխատանք, ու ես ասում եի, ոչ ինչի, մեր մետալս, որովհետև չենք կարող մենք դա հերքել, որովհետև մեր մոտ սոցիալական խնդիր կա, մենք պիտի աշխատենք, որ կարողանանք ծնվել։ Այնտեղ չկա այդ խնդիրը, թե մարդը չաշխատի, իրան պետությունը ֆուլ պահում է։ Հետևաբար իրենք մեծ երանդ ու ներդրում են ունենում կամավորական աշխատանքի մեջ, ինչի իմ կարծիքով դա ուղղակի հիանալի է, որովհետև բարություն ես դու քարոզում ու իրար հանդեպ շատ հոգատար վերաբերմունք։ Օրինակ մենք ունեցել ենք նախագիծ այնտեղ, որ մեր կամավորները հոլանդացի տատի պապիներին կովիդից հետո սովորեցնում էին online, թե ոնց գնումներ անեն, որ տնից դուրս չգային։ Ինչքան պիտանի նախագիծ է, հասկանում եք, երեխաներին սովորեցնում են հիմա մեր կավավորները, օրինակ ունենք նախագիծ, որի շրջանակներում երեխաները, ովքեր ունեն հաշմանդամություն ու չունեն հաշմանդամություն, իրար հետ համագործակցում են, նույն այնպիսի ակտիվություններ է մեր հոլանդացի տրեյներ այնտեղ ստեղծում, որ երկու խմբերն համաչափ կարողանան ներգրաված լինել, ու իրանք երեխաները տեսնեն, որ տարբերությունը, հա, մեկը, չգիտեմ, բանի վրա է, անվասայլակի վրա է, բայց նույն բանը կարող է անել, ինչ ես, ինքը նույն խելքը ունի, նույն խաղերը կարող ենք մենք միասին խաղալ, նման բաներ ենք մենք այնտեղ քարոզում ու փորձում ենք, որ մարդիկ իրար սիրեն ու համերաշխ ապրեն, որովհետև կապ չունի, դու, չգիտեմ, մի ձեռք ունես, թե մի աչքդ վատ է տեսնում, ինչ տարբերություն, չէ, բոլորը հավասար են, դա է մեր նպատակ, ունենք նաև տեղական ուրեմն մունիցիպալիտետի հետ, քաղաքապետանի հետ նախագծեր, այո, ակտիվ մաս
մասնակցում ենք իրենց տարբեր պրոյեկտներին, համարում ենք դա էլի կարևոր, հա։ Նախ համագործակցում ենք դեսպանատների հետ, շատ սերտ համագործակցություն ունենք Հայաստանի դեսպանատան հետ, Նիդերլանդներում պարոն Բալայանի հետ, նա մեր հյուրն էր այս տարի օնլայն տարբերակով, նաև Նիդերլանդների դեսպանը Հայաստանում, Միստր Նիկոս Խերմերսը, նա եւս մեծ ներդրում ունի, միշտ գալիս է, պատմում է, ամեն թեմայի շուրջ ինքը տարբեր թեմաներով ծավալվում է ամեն տարի, շատ հետաքրքիր է եւ համարում եմ, որ դա կարևոր է։ Ավարտվեց արդեն նախագիծ, աղջիկներ։ Այս պահին այո, բայց շարունակվում է շփումը տարբեր մասնակիցների հետ, իրար մինչև հիմա գնում են իրար մոտ, գիտեք, չէ, այստեղից հույները գնացել են Վրաստան, իրար հետ գնում են, իրար տներ են մնում, դա եւս պլյուս է, չէ՞, որ տարբեր երկրներում էլ գումար չես վատնում, գնում ես մեկի տանը, մնում ես, դա էլ է լավ երիտասարդների համար։ Այս նախագծերը երբեք չեն վերջանում, որովհետեւ այս նախագծի շրջանակում դու ընկերներ ես ձեռք բերում, որ ամբողջ կյանքդ քո հետ կարող են մնալ իրենք, ասենք մենք 2 տարի առաջ ծրագրից մինչև հիմա մեր WhatsApp-ի ընդհանուր բանը chat խումբը կա, մինչև հիմա գրում են։ Հրաշալի։ Իրարից հարցնում են, չգիտեմ, ես մի քաղաքն եմ գնում, դու եղել ես այդ քաղաքում, իրա երկրում է ընդհանրենք, ու գրում է ցուցակ, թե որը անի, ինչ չանի, ոնց անի, որ քիչ գումար վատնի։ Այդ ամենը շատ պրակտիկա, ուշ կարևոր։ Ամուսնություն կամ համատեղ կյանքի նախադեպ եղել է։ Շատ բազմանշանակ ծիծաղեր երկուսից մոտ։ Ունենք այս տարի զույգավորվող նպատակներով, ասենց ինչ որ Հոլանդիայից մի աղջիկ եւ Վրաստանից մի տղա, հիմա այդ տղան պատրաստվում է սովորել Նիդերլանդներում, որպեսզի այդ աղջիկը փող կլինի։ Էլի ուսումնական լավ արդյունք, արդյունքներ փոխելու։ Այո։ Դե նախագիծը իհարկե Արի ամուսնանանքի շուրջ չի։ Ու մեր համար մի քիչ անակնկալ է, որ հա որտե իրանք։ Բայց դե իհարկե իրար հետ ապրում են, իրար միստուկաց են տեսնում, ամեն դեպքում հնարավոր է նման։ Մենք չենք արգելում, բայց դե դրա շուրջ չենք կառուցում նախագիծը։ Այ իհարկե։ Այ մենք այս ընթացքում խոսում ենք ինչ է տվել նախագիծը մասնակիցներին, ինձ հետաքրքիր է ինչ է տվել ձեզ, օրինակ նանը։ Հա, փորձ։ Միանշանակ փորձ։ Շատ կարևոր է։ Ու գիտեք, ասենք, քանի որ այս նախագծի շրջանակում տրեյներ լինելը հիմնականում մարդու հետ աշխատելու վրա է հիմնված, ինքը դա քո ոչ թե թեմայից տեղեկատվության մասին է, այլ թե դու ինչ ձևով ես մարդու էմոցիան հասկանում, ոնց ես, ասենք, ղեկավարում այդ ընթացքը, հա, ու ինձ միանշանակ դա ահռելի փորձ է, որովհետև ամեն նախագծի հետ դու աճում ես ինքդ որպես մարդ, որովհետև դու իրանց տեսնում ես, ու դու էլ ես սովորում, դու տեսնում ես, որ դու ունես 30 հոգի, որ ամեն մեկը ունի ինչ-որ տեսակ ու իր էմոցիան ու իր ձևը այդ էմոցիայի հետ աշխատելու, հա, ու դու տեսնում ես, ասում ես, լավ, գուցե ես կարողանամ սա նաև իմ վրա վերցնել, չգիտեմ, ինչ-որ միջադեպ եղավ, դու փորձում ես հասկանաս ամենա լավ տարբերակը, ամենաօպտիմալ տարբերակը այդ միջադեպը լուծելու, շրջանցելու կամ ու իհարկե դա քեզ փորձա տալիս, որտեղ սա դինամիկ աշխատանք է, սա այնպես չի, որ դու գնացիր ու դու մի բան գիտես, դու այդ ես գիտեմից պետքա անընդհատ դուրս գաս ու աճես, անդադար աճես։ Ու այս նախագծի շրջանակներում նաև սովորում ենք ասել, որ ես չգիտեմ։ Դա էլ է շատ կարևոր բան։ Ես օրինակ դա հայերի մոտ ստացվում է։ Այո, ստացվում է։ Ես ունեցել եմ այդ խնդիրը, որովհետև ես, ու ապրել, մեծացել եմ մեր երկրում, մենք ուզում ենք ամենտեղ ես կամ, ամենտեղ ես այս կարող եմ անել, իսկ հիմա որ հասկացել եմ, չէ, ես այս մի բանը չեմ կարող անել, որովհետև չեմ սիրում։ Վերջ, ես այդ ասում եմ, եթե ես ուզենամ դա աճել, զարգացնել, ես դրա վրա կաշխատեմ, բայց եթե չէ, եկեք ասենք, որ մենք չգիտենք։ Իսկ երբ որ ասում ես դու չգիտես, այդ դեպքում արդեն քո իմացածը էլ ավելի է գնահատվում։ Իմ կարծ դա ենք մենք շատ սովորում այստեղ, որ ասենք, օ, ես չգիտեմ, մի հատ ինձ կա սովորացնես, այդ դեպքում դու ավելի շատ ես զարգացնում քո գիտելիքները եւ աշխարհայացքը։ Ու այստեղ ամենա այդ շատ կարեւոր է, որ այդ միջավայրը ստեղծվի մարդու համար, որ ինքը, որտեւ մեր մոտ հայերի մոտ ոնց է, ես չգիտեմ, մի քիչ խնդիր է, չէ, որ ասենք ես չգիտեմ, ինչ որ մեկը կասի, ոնց դու չգիտես, այս ինչ ստից բանա, որ դու չգիտես, իսկ մեր գործը հայացեց այդ միջավայրը ստեղծելն է, որ մարդը երբ որ գասի, որ ինքը չգիտի, հակառակը մենք իրան
Նաև սովորում ենք օրինակ ոնց կարող ես տարբեր իրավիճակներում լուծում գտնել, ոչ մենք problem solving skills շատ կարևոր է, ոնց խնդիրը դու կարողանաս լուծել ու առանց էմոցիայի, դա էլ է շատ դժվար, իտալիացիների մոտ դժվար ասացում, հայերի մոտ դժվար ասացում, հույների մոտ դժվար ասացում, հա, բայց օրինակ հոլանդացիները դու պիտի կոնկրետ, ես այնտեղ սովորել եմ, որ կոնկրետ մի բանը, որ ասում ես, այսպես դեմքով պիտի ասես, լուրջ տոնով, կարաս 5 անգամ նույն բանը նույն տոնով ասես, առանց էմոցիայի, եթե էմոցիան փոխվի, ասելու են ինքը գիժա, ինքը անլուրջ է։ Մենք այս տարի ունեցել ենք, այդպիսի activity workshop ենք ունեցել, հենց emotional intelligence, հայրեն չգիտեմ ոնց ասեմ, կներեք, ու հենց դրա շրջանակներում, սո ավելի շատ սովորացնում ենք ոչ թե էմոցիան չունենալ, այլ հասկանալ, հասկանալ էմոցիան և ղեկավարել քո էմոցիան ու չբռնկվել միանգամից, երբ որ առանց հասկանալու թե ինչա կատարվում, այս սկզբանը։ Պորտկումը պետք է, աղջիկներ։ Որոշ, այս ինձ համար համենատպես ավելի ընդունելի է հայերի հույների տարբերակը, իտալացիների, քան սառնասիր դսպես զրով։ Չէ, ախր հենց էտ է, որ սառնասիր չեն է, Լուիզա ջան, էտ է հետաքրքիր, որ իրենք օրինակ, ես մտածում եմ, օրինակ ինչ տենդենս կա մեր մոտ, որ եվրոպացիները սառն են, չէ, բայց իրանք այնքան հոգատար են իրականում, տարբեր բաներ են, ու ջերմ են իրականում, գիտեք, ուղղակի նայեք, իրանք ոնց են կարծում, ու ես համարում եմ իրենց տարբերակը ճիշտ, օրինակ խնդիր կա, չէ, մենք ոչ թե պիտի մտածենք ինչի այդ խնդիրը, մենք օրինակ հայերի հետ շատ դեպքեր ենք ունեցել, հիմա արդեն փորձում եմ ես ի սկզբանե դնել, որ մենք չենք նայելու, թե ով էր մեղավոր, որ սենց ստացվեց, այլ մենք նայում ենք ոնց մենք լուծենք դա, կարևոր չի ով արել, հասկանում, դա ի սկզբանե մենք դնում ենք, այս տարի մենք օրինակ այդպես ծավալուն խոսակցություններ այդպես թեմաներով չենք ունեցել, բայց ինչ է եղել նախորդ տարիներին, օրինակ մենք ամեն օր իրենք գնահատում են օրը ու ասում են ինչ կուզենային փոխել ու ամեն երեկո երկրների ղեկավարները հավաքվում են, կարդում ենք մենք իրենց անոնիմ, ինչի անոնիմ, որ ինչ ուզեն գրեն, անոնիմ ֆիդբեքերը ու հասկանում ենք ինչ կարող ենք, այնտեղ լինում են անկապ ֆիդբեքեր ու ասում ենք օքեյ, այսի չենք ուշադրություն չենք դարձնում, բայց լինում են, որ օ, կարելի է դրա վրա աշխատել ու օրինակ լինում են խնդիր, օրինակ ինձ դուր չեկավ, այս ինչ մարդը սենց բայց, ու այդ մարդը կարող է ես լինեմ ենթադրենք, հա, նրա համար որպես նրա փոխարեն, որ ես դնեմ բացատրեմ, թե ինչի տենց արեցի, ժամանակ ենք ծախսում, ավելի լավ հասկանանք ոնց անենք, որ էլ այդ չկրկնվի, կոնստրուկտիվ ավելի հասկանալի, գիտեք, այդ անձնական չընդունելու, այդ էգոյի բացակայության, այդ գրավականն է, որովհետև մեր մոտ կա էլի, հայերի մոտ մի քիչ ես գիտեմ նա էլի նույն ես գիտեմ նա, որ ինչի են ինձ ասում, ամբիցիաներից զերծ, այդ պորտքումը ինքը հիմնականում դտեղից է գալիս, միշտ չի ստացվում, Լուիզա, միշտ չի ստացվում, սենց որ խոսում ենք, ասեն, ոյ, բան, բայց իրականում փորձում ենք այդ անել, որտեղ մենակ տենց է ռեզուլտատ, որտեղ երբ որ պրոբլեմի վրա ես կենտրոնանում, ես ինձ վրա եմ դա հասկացել, չես կարող առաջ գնաս, ֆրում ես այդ կարիս մեջ, ֆրում ես, չես առաջ, իսկ դա փակուղի է տանում, այո, համաձայն եմ, եւ երևի թե շատ ազգային հատկանիշներ կան, որոնք որ տիպիկ են հենց մեզ, չգիտեմ, պայմանավորված եւ աշխարհակաղակական դիրքից եւ անցյալի հետ կապված բազմաթիվ, գուցե ժամանակն է մի քիչ ավելի թեթև նայելու եւ հանգիստ ապրելու։ Շնորհակալություն ձեզ, աղջիկներ։ Շնորհակալություն ձեզ։ Ֆանտաստիկ մի բան հայտնաբերեցի, որ կենթանի շփման մեջ երկու կարևոր կոմպոնենտ կա՝ կենսախնդություն եւ գիտելիքների կուտակում։ Ապրեք դուք։ Մերսի շատ, ձեզ ենք շնորհակալ։ Հրաշալի է, ձեր հետ շփվելը բավականություն պատճառեց ինձ, ապրեք երկար ու առողջ, լուսավոր եւ գեղեցիկ մնացեք։ Մեզ էլ ձեզ հետ, դուք շատ գեղեցիկ եք իրականում։ Շնորհակալություն։ Ոչ միայն կադրով։ Շատ շնորհակալ եմ, Մարիամ ջան։ Իմ հյուրերն էին լուսավոր ապագա հիմնադրամի նախագահ Նիդերլանդներից Մարիամը Կիրակոսյան եւ Եվրամիության երիտասարդական միջազգային ծրագրի տրեյներ Նանե Սերոփյանը։ Շնորհակալ մնալ մեզ հետ։Ուրախ եմ շատ այս պահին, որովհետև ամեն անգամ, երբ տաղավարում իմ գործընկերներն են լինում,
հատուկ վերաբերմունք եմ ես այդ պահին ունենում եւ իհարկե սիրելով եւ գնահատելով իմ բոլոր հյուրերին միևնույն է թատրոնի մարդիկ դրանք ինձ շատ հոգեհարազատ մարդիկ են ում հետ նույն ճանապարհն են կանցել ում հետ նույն մաքուր մանկական հոգին ունենք եւ հավատում ենք որ արվեստով հնարավոր է կյանքը փոխել Հավատքով ապրենք եւ այս պահին ուզում եմ սիրով ներկայացնել իմ հյուրերին Արտաշատի Ամոխ Խարազյանի անվան թատրոնի ռեժիսոր Արմեն Սաֆարյանին, բարի լույս Արմեն ջան։ Մարատ Խաչատրյանի դերասան, բարի լույս Մարատ եւ գեղեցկուհի Լաուրա Ստեփանյանին, բարի լույս Լաուրա ջան։ Բարի լույս։ Ձեր թատրոնում շուտով առաջնախաղ է լինելու, այո, իսկ ավելի որոշակի մայիսի 11-ին, իսկ ավելի որոշակի բեմադրվելու է, այսինքն բեմադրական աշխատանքները սկսվել են, հանդիսատեսի դատին է հանձնվելու Մուշեղ Իշխանի Կիլիկիո արքան պիեսը։ Ահա, Արմեն ջան, սկսենք ձեզանից, դուք եք բեմադրիչը։ Նախ ուզում եմ խոսքս շնորհակալությամբ սկսել, շնորհակալ եմ նախ հրավերի համար, հետո շնորհակալ եմ Արտաշատի դրամատիկական թատրոնի թե ստեղծագործական թե ղեկավարման անձնակազմին ես հրավիրված ռեժիսոր եմ Արտաշատի թատրոնի ռեժիսորը չեմ հենց հա ինձ հրավիրել են տնորինությունը հա իսկ Կիլիկիո արքան ինձ համար շատ հոգեհարազատ է ինչքանով որտեվ արդեն երկրորդ անգամ եմ անդրադառնում այս ներկայացմանը առաջին անգամ ներկայացումը բեմադրվել է Գավառի Լևոն Քալանթարի անվան պետական դրամատիկական թատրոնում Հիմա առավել քան ինձ թվում է կարիքը կա նման ներկայացումների, որտեւ ներկայացումը մեր մասին է, հա, տարբերպես հայ մարդու երազի մասին է, մենք սկսել ենք մեր միջից սպանել այդ երազը, սկսել ենք չհավատալ շատ բաների, դրա համար Արտաշատի թատրոնի տնորինությունը որոշեց, որ այո, իրար հետ որոշեցինք, որ այսօր այդ ներկայացումը գրեթե արդիական է եւ կարելի է անդրադառնալ այդ թեմային ինչի համար շատ շնորհակալ եմ։ Հրաշալի դերասանական կազմ, հրաշալի թատրոն, բոլորը միանգամից լցվեցին գործի, շատ սիրով, շատ եւ մայիսի 11-ին արդեն սպասում ենք թե հանդիսատեսը ինչ գնահատական կտա։ Ահա։ Լաուրա ջան, կխնդրեմ ներկայացնես, չնայած ենթադրում եմ ինչ կերպ արես մարմնավորելու, բայց կխնդրեմ նաեւ հեռուստալսարանի համար ներկայացնես քո դերը, քո աշխատանքը։ Նախ ասեմ, որ իմ համար էլ սա երկրորդ փորձն է Կիլիկիո արքայի, ես նորից Գավառի թատրոնում խաղացել եմ Զաբել ու այստեղ էլ Արտաշատի թատրոնում էլ նորից խաղալու եմ Զաբելի կերպարը ու նախ նշեմ, որ իմ առաջին պրեմիերան է Արտաշատի թատրոնում։ Իսկ դու որ թատրոնի դերասան ես։ Ես աշխատում եմ նաև Գավառի Լևոն Քալանթարի անվան պետական թատրոնում ու նաև Արտաշատի թատրոնում ու այստեղ իմ առաջին պրեմիերան է ու ավելի հուզված եմ, ավելի սպասումներս շատ է, որովհետև որպես այդպեսին առաջինն է լինելու հանդիպումս Արտաշատի թատրոնի հանդիսատեսի հետ։ Խաղում եմ Զաբելի կերպարը, Զաբելը շատ ամուր աղջիկ է ու շատ կարևոր կերպար է։ Հայ կնոջ լավագույն տեսակներից մեկն է, որը հավատում է իր երազին, հավատում է իր ուժին, իր կարողությանը ու դրանով առաջագնում անկախ բոլոր խանգարող հանգամանքներից։ Եվ իր հավատով հավատ է ներշնչում նաև ուրիշներին։ Իհարկե։ Ահա, Մարատ ջան, դու կարծում եմ Արտաշատի թատրոնի դերասան ես, հետո ես Քալանթարի հետ համատեղում։ Ես Լևոն Քալանթարի հետ համատեղ եմ, 4-5-6 տարի առաջ, չէ։ Ես կամերային երաժշտական թատրոնի դերասան եմ եղել, ցավոք այդ թատրոնը փակեցին, միավորեցին Պարոնյանի թատրոնի հետ, բայց մինչև փակվելը ես արդեն տնորենից Կամոն Աղդալյանից հրավեր ունեի ու աշխատում էի Արտաշատի թատրոնում։ Արդեն 3 տարի։ 3 տարի Արտաշատի թատրոնում եմ աշխատում։ Գավառում որ բեմադրել էր Արմենը ու ինձ հրավիրեց, որ ես կամերայինում այդ ժամանակ աշխատում, ես այնտեղ խաղում էի զբաղվածության պատճառով գնալ գալու խնդիր կար, ես խաղում էի բժշկի կերպարը, բայց Արտաշատում հիմա խաղում եմ Կիլիկիո արքայի կերպարը Լևոնի, շատ հետաքրքիր կերպար, շատ հետաքրքիր դեր,
շատ Armeni հետ ամիսու կեսա որ սկսել ենք PSC-ի բեմադրական աշխատանքները շատ կարճ ժամանակա ու մեր առաջ խնդիր էր որ պիտի ավելի շուտ հանձնենք ներկայացումը, այտենց խնդիր ունեինք եւ ամեն օր մանրակրկիտ քննարկումներ թե այս կերպարը ոնց պիտի բացենք, ոնց պիտի խաղանք, որովհետեւ ինքը իրոք շատ լավ կերպար է, այսօրվա մասին կերպար է, ցավոք մեր իրականության մասին կերպար է, թե ինչու ենք ոնց ենք մեր մեջ մեր երազը կոտրում, կորցնում ամեն ինչ ու հետո այդ մեր կորցրածի մասին շատ արագ մոռանում ու համակերպում շրջապատի այդ կենցաղային կյանքով ապրելուն ու մոռանում ենք այդ ամեն ինչը շատ ինձ թվում է ցավալիորեն արդիական արդիական կերպար բան է իսկ ի՞նչ անենք որ երազը չկորցնենք հարգարժան մտավորականներ Ինձ թվում է պետք է նախ սովորենք երազել։ Առաջին հերթին նախ սովորենք երազել եւ դա մեկ մարդու խնդիրը չի։ Դա հասարակության բոլոր շերտերի խնդիրն է։ Սովորենք դիմացինի երազը չսպանել, թեկուզ անիրականանալի երազ, որտեղ ստեղ խոսվում է գնում եմ Տիրանում եմ Կիլիկիային, լեռներին, դաշտերին, թվում է թե անիրականանալի է, բայց երազա։ Բայց կողքի մարդիկ հասարակությունը սպանում են այդ երազ այս երիտասարդի մեջ։ Ու մենք այսօր էլ, երբ որ տեսնում ենք մեկը մի խելառ միտք, անմիջապես փորձում ենք այդ ամենը սպանել, վերացնել, կոտրել այդ ամենը։ Մենք սկսել ենք չհավատալ, մեր ուժերին չհավատալ։ Այդտեղից է գալիս երևի թե մեր հիմիկվա շատ-շատ խնդիրների թերացումը, շատ-շատ բաներում, որ սկսել ենք չսիրել միմյանց։ Դա շատ վատա։ Չհարգել դիմացինի մտքերը, երազանքները, ցանկությունները ու բոլորին պարտադրում ենք մեր ներսի եղած խնդիրները։ Ուղղակի ինձ թվում է այս ամենամեծ խնդիրն է, որ մենք յուրաքանչյուրս մեր կարծիքը պարտադրում ենք դիմացինին ու ստիպում ենք, որ ընդունի դա, ուզի թե չուզի։ Ոչ թե մենք ապրում ենք մեր երազանքներով, մեր կարծիքով, մենք դրանով չենք առաջնորդվում, մենք փորձում ենք մեր ներսինը կապենք ինչ-որ մեկի վզին, փաթաթենք ինչ-որ մեկի վզին, որ նա էլ ապրի այդպես։ Իսկ այստեղ այս ներկայացման մեջ հենց ամենամեծ խնդիրը, որ բարձրաձայնում ենք, դա է, որ յուրաքանչյուրը կարող է իր երազի հետևից գնալ ու դա խոսելով սկզբից, դրա մասին բարձրաձայնելով, որը հետո քիչ-քիչ կդառնա գործողություն, արդեն կդառնա իրականություն։ Ինձ թվում է, այդպես մարդ չկա, որ չի երազի։ Բոլորը երազում են։ Բայց քանի որ մենք ապրում ենք մի իրականության մեջ, որ մեր շրջապատի կարծիքը մեր համար ավելի կարևոր է, մարդիկ կան երազում են, բայց ամաչում են արտահայտեն իրենց երազը, որտեղ կարող է իրենց սխալ հասկանան հասարակության մեջ, կարող է իրենց խենթի տեղ դնեն։ Դրա համար ինձ թվում է մարդիկ երազում են, բայց այդ երազանքները մնում են թաքուն, այդպես էլ չեն բարձրացայնվում, բայց դա շատ կարևոր է երազելը։ Մարդը եթե չերազեց, երազ չունեցավ այդ մանկական, չգիտեմ, ցանկությունը, հատկապես արվեստագետը, հատկապես դերասանը, ինձ թվում է ոչ մի տեղ չի հասնի նա։ Բայց ես ազգային երազանքը նկատի ունեմ նաև, հասկանում եք, ազգային երազանքի մասին, որը բացակայում է հիմա մեզ մոտ, մենք իզմ չունենք։ Իսկ դա շատ վատ է, մենք գաղափար չունենք, այստեղ խոսք գնում է հենց ազգային երազանքի հետևից գնալու։ Սա լրիվ ազգային հենց մուշեղ իշխանը այնպես է նկարագրել, որ այս թեման հավերժ է, այս թեման բոլոր ժամանակների համար արդիական է։ Եվ մեզ պետք են այդ Կիլիկիո արքաները, մեզ պետք են Լևոնները, մեզ պետք են հովիվներ, որ այդ հոտը հետևից տանեն։ Բայց ցավոք մեր խնդիրն է, մենք չենք ընդունում այդ հովվին։ Մենք չենք ընդունում այդ գաղափարը, որտեղ մենք շատ շուտ վերցնում ենք դրսինը, մենք շատ շուտ հարմարվում ենք դրսինի հետ, բայց մերը, մեր ազգայինը, մերը, որ մերն է, մերը, որ առանձնահատուկ է բոլոր ժամանակներում, մերը, որ մեր ազգային առանձնահատկությունը տալիս, մենք այդ ամենը վանում ենք։ Շատ հեշտ վերցնում ենք եվրոպականը, սա եվրոպականը, սա ռուսականը, ես չեմ ասում դա վատ է, դա էլ թող լինի, բայց դրա կողքին մենք մեր արժեքը չունենանք, մենք մեզ չգնահատենք, մենք այդ գալիս է իրար չներելուց, իրար հանդեպ ներողամիտ չենք, այո։ Համաձայն եմ։ Վերջին աշխում իրար չենք սիրում, դա ձև է, որ մենք իրար սիրում ենք, եթե մենք իրար սիրեինք, ինձ թվում է, այս վիճակին չենք հայտնվի։
որ մենք իրար իրոք սիրեինք, ոչ թե խոսքերով դա լինել, այլ լիներ գործով, դա գործով ապացուցեինք, որ մենք իրար սիրում ենք, ոչ թե խոսքերով ես քեզ սիրում եմ, բայց ուղղակի էլի խոսքերով, դա ասենց չէր լինի, էլի, ու տենց մի բան անավարտ մենախոսության մեջ է, եթե չեմ սխալվում, խորեն Աբրամյանի մենախոսությունը, ինքը շատ դիպուկ է տեղ ասում, էլի, հերու բարեկամին սիրելը շատ հեշտ է, որովհետև սիրում ենք ու վերջ, մեզանից ոչինչ չի գնում այդ սիրել ասելու մեջ, իսկ կողքինին սիրելը շատ դժվար է, որովհետև մենք պիտի իրան էներգիա փոխանցենք, պիտի իրան նեղ ժամանակ հասնենք, մեզ նեղություն պիտի տանք, որը մեր մոտ չգիտեմ, երևի մեր կրթության հարցներ, այս տարիների ընթացքում մեր մշակ ույթը թերացավ, չեմ կարող ասել հիմա չմեղադրենք ինչ-որ բանի, բայց մեղքը մեր մեջ է, մեր ժողովրդի մեջ է, մեր մեջ է, հենց ինձնից սկսած մեղքը մեր մեջ է, որ մենք իրոք հայտնվել ենք այս վիճակում։ Համամիտ եմ։ Եթե խոսենք ընդհանուր թատրոնի պահանջարկից և նրանից, թե ինչ է սպասում հանդիսատեսը թատրոնից, ապա ինչպես կարող եք պատասխանել այս հարցին, գործընկերներ, ինչ է սպասում այսօր հանդիսատեսը թատրոնից։ Ես մի քիչ որ տենց շփվում եմ, ինչ է պահանջում, հանդիսատեսի մեծ հատված ունենք, որ իրանց պիտի անկեղծ ասեմ, թատրոնը ընդհանրապես չի էլ հետաքրքրում, չգիտեմ, դա երևի էլի այս տարիների ընթացքում թատրոնի արժեքը փոքրացնելու մեջ է, ոչ միայն թատրոնի, մենք սենց ընկերներով շատ ենք խոսում, դերասանի արժեքն է փոքրացել։ Ինչի է փոքրացել, չեմ կարողանում հասկանալ, որովհետև սենց որ նայում ես, առաջ անուններ կային, որոնց մարդիկ սենց տեսնելու համար, բան ամեն ինչ անում էին, որ դա տեսնեին, ու դրա պատասխանը ես չգիտեմ, մենք այդ հարցը մեր վարպետին Սոս Սարգսյանին ենք մենք տվել, դու իր կուրսն ես ավարտել, այո, վարպետ կան հիմա լավ դերասաններ, ինքը շատ հետաքրքիր պատասխան տվեց, ասեց հիմա ավելի լավ դերասաններ կան, քան այն ժամանակ, ուղղակի պետությունը հիմա ի վիճակի չի այդպեսի անուններ պահելու իր ուսերի վրա։ Երևի դա է խնդիրը, որ հիմա դերասանի գործը, չգիտեմ, թատրոնում նվիրյալ աշխատող դերասանը ոչ մի բան, հեռուստատեսությամբ ինչ-որ ստենդափներ անող կամ այդպեսի մարդիկ ավելի, այսօր պահանջարկ, ես ոչ մեկին չեմ ուզում վիրավորած լինեմ, ավելի գնահատված, ավելի պահանջարկ ունեն, քան են մարդիկ, ովքեր առավոտից իր գուն օրնի բուն աշխատում են թատրոնում, ուզում են բարձրաճաշակ արվեստ ներկայացնեն, ուզում են բարձրորակ բան ներկայացնեն, որ հանդիսատեսը նոր երեխան, դպրոցական երեխան, որ գա թատրոն, տեսնի որակյալ բան, ոչ թե հեռուստացույցը միացնում ես փողոցային բառապաշարա, այդ ստենդափները միացնում ես փողոցային բառապաշարա, ու այդ երեխան լավ ինչ պիտի սովորի, որևէ գեղարվեստական, նա խոսքը, առաջինը խոսքը աղավաղված է, խոսք գոյություն չունի, շատ քիչ մարդիկ ես տեսնում, որ խոսքը գրագետ է, խոսքը կիրթ է, ասում ես սա հայոց լեզու է, սա խոսք է, շատ քիչ է, իսկ երեխան էլ ինչ է, ինչ վատը տեսնում է, առաջինը դա է սովորում, առաջինը դա է վերցնում, հետո դա մեր մեջից մաքրելը շատ դժվար է լինելու տարիների, ինձ թվում է խնդիր է դառնալու էլ։ Ինչ կասես դու, Լաուրա ջան, քո կարծիքով ինչ է այսօրվա պատկերը։ Ես համաձայն եմ Մարատի հետ, բայց ամեն դեպքում կա այն կորիզը հանդիսատեսի, որը որ մեզ ապրեցնում է, մեզ ստիպում է, որ մենք նորից ստեղծագործենք, նորից անցնենք, այդ բեմադրական պրոցեսը շատ բարդ է, ստեղծագործական պրոցեսը, դուք ինքներդ էլ լավ գիտեք, որ շատ դժվար է տրվում ամեն ինչի, որ հեշտ դերասանին տրվում է, մենք նորից անցնենք այդ ամեն ինչի մեջով ու տանք հանդիսատեսին հնարավորինս ճաշակով ու լավ ներկայացում, կա այդ հատվածը հանդիսատեսի, որ իհարկե իրանք էլ չեն ուզում ընկալեն այն ինչը, որ ճաշակով է, բայց փառք Աստծո, որ ունենք այն հանդիսատեսը, որը միշտ գնահատում է, միշտ գալիս է ճաշակով ներկայացումների հետևից ու պահանջում է ճաշակով ներկայացում, ըստ իրանց էլ մենք կարողանում ենք նորից ստեղծագործել։
Սկերպարի համապատասխան, զավերին համապատասխան, այսպես հավաքական, հավաքով լի։ Մուշեղ Իշխանը ծրագրային հեղինակ է, ինքը ինչու ենք անդրադարձել նաև Մուշեղ Իշխանին, հատկապես Արտաշատում, ինքը ծրագրային հեղինակ է, ու մենք ուզել ենք, որ այսպիսի ստեղծագործությանը առնչվի, դպրոցականները առնչվեն, այսինքն հնարավորություն ունենան դիտելու այս թեմային ծանոթանալու և դիտելու այսպիսի ներկայացում։ Շատ կարևոր, այո, շատ կարևոր է դա, դրա համար նաև անդրադարձել ենք այդ առումով։ Ես հաստատում եմ, որ թատրոնի անելիքը էլի կարևորում է, որտեղ բոլոր ժամանակներում թատրոնի դերը հասարակության կյանքում ինձ թվում է շատ կարևոր է և թատրոնը ունի մեծ անելիք։ Վերամբարձ բաներ թող չհնչի, կրթելու, դաստիարակելու, չգիտեմ, եւ այլ բաներ, բայց դրա շուրջ պտտվելու գեղագիտական թե ճաշակի առումով, թե գաղափարի առումով, թե եւ այլ շատ հարցերի առումով թատրոնը ունի մեծ մեծ անելիք։ Դրա համար ինձ թվում է գաղափար, որ երբեք, երբեք ու երբեք ոչ մեկը չի կարող բացատրել, թե ինչ է դա իրենից ներկայացնում, թատրոն կոչվածը ինչա, որ ոչ մեկ չկարողացավ վերջնական մի հատ կոնկրետ բացատրել, թե ինչ է իրենից ներկայացնում, այդ ինչ ուժա, որ մարդուն կամ ստեղծագործողին պահում է, անընդհատ նորն է ոգևորում, նորովի ամոտեցում տալիս, և շատ լավ է, մենք մի քանի փորձ ունեցել ենք այդպես հանդիսատեսի ու թատրոնի կապը ստուգելու, ինչպիսի արձագանք կտան, տեղեր, որտեղ թեման ընդհանրապես պետք չէր անդրադառնալ, բայց մենք փորձել ենք ու տեսել ենք, որ չէ, եթե լավ բան ես տալիս հանդիսատեսին, այո, նա վերցնում է այդ լավ բանը, վերցնում է ու դառնում է դա օրինակ, դրանից հետո չես կարող արդեն մի քայլ ներքև բան տաս, որտեղ անընդհատ պետք է փորձես այդ լավը, անընդհատ լավը տաս, անընդհատ ճիշտը տաս, անընդհատ մաքուրը տաս։ Մեր թատրոնի հիմնադիրը, ում անունով կոչվում է մեր թատրոնը, Հրաչ Աղափարյանը, մի առիթով ասել է, ես իհարկե նրան չեմ տեսել, բայց այդ խոսքը այսպես թե կոխվել է մինչև մեր սերունդ, նա նշել է, որ թատրոնը դա մի հիվանդություն է, որով եթե մի անգամ հիվանդանում ես, այլևս անբուժելի է, բայց նաև ապրեցնող հիվանդություն է։ Այո, այո, դերասաններից մեկն էլ ուղղակի մասնավոր զրույց է, դրա համար չեմ հրապարակում անունը, ասում էր, որ թատրոնը իմ կինն է, իսկ սերիալը սիրուհին։ Ասացեք, խնդրեմ, ինչ նոր ծրագրեր կան առաջիկայում և ինչ եք պատրաստում հանդիսատեսի համար։ Խնդրեմ, Մարատյան։ Ծրագրեր շատ ունենք, հիմա զուգահեռ նաև բեմադրվում է Կարեն Խաչատրյան, հրավիրված նորից ռեժիսոր, բեմադրում է Ֆլորիան Զելլերի «Մայրը» ստեղծագործությունը, աշխատանքներ ենք տանում, երևի մայիսի վերջ, հունիսի սկիզբ դա էլ կունենանք պրեմերա, և նաև Արմենը Սաֆարյան պիտի բեմադրի Բալզամինովի «Ամուսնությունը» նախարարության աջակցությամբ, և նաև սեպտեմբերին նախատեսվում մենք նաև ունենք բան, փոքր դահլիճ, տիկնիկային դահլիճ է դա կոչվում, Ամոխարազյանի անվան թատրոնի շենքում ունենք, ես խաղացել եմ այդ բեմում, շատ սիրում եմ այդ թատրոնը, բայց չգիտե որ կա ընդհատվածը, այո, ինքը երկրորդ հարկ որ բարձրանում ենք, այդտեղ նոր այդ բեմը բացվել, երևի տարի ու կես կլինի, տարի ու կես, երկու տարի մոտավոր, նոր տնօրենն է նախաձեռնությամբ է բացվել, նոր տնօրենի Կամոն Աղդալյանի, այնտեղ նաև ունենք մենք տիկնիկային ներկայացումներ, այսինքն Արտաշատի հանդիսատեսը կարողանում են դիտել տիկնիկային ներկայացումներ, արդեն 4 անուն տիկնիկային ներկայացումներ ունենք, վերջում նորից Կարեն Խաչատրյան, տիկնիկային թատրոնի դերասան և ռեժիսոր, բեմադրեց Թումանյանի «Բարեկենդանը» նոր մոտեցմամբ, շատ հետաքրքիր ներկայացում է, որ այս պահին մենք հիմա շրջում ենք մարզում, հենց դպրոցներում, ակումբներում, ինքը շատ ազգային ոգով առած ներկայացում է։ Եվ Բալզամինովի «Ամուսնությունը» ասի, և նաև սեպտեմբերին նախատեսվում է նորից տիկնիկայինում կբեմադրենք «Ուլիկը» ներկայացումը, և արդեն կպատրաստվենք Ամանորյան ներկայացմանը, եթե իհարկե այդ հատվածում ունենք մի կոմեդիա, Արմեն Մարգարյանն է գուզում, որ բեմադրի, եթե հասցրեցինք այս ժամանակ Արմենը կանի, եթե ոչ, կմնա արդեն հունվարից։ Շատ լավ, խնդրեմ, խնդրեմ Արմեն ջան, եթե կար ասելիք։ Բալզամինովի մասին, որ Բալզամինովի «Ամուսնությունը» հիմնականում այդ ստեղծագործությունը արվում է ծրագրային է, թե նախարարության հովանավորչությամբ է արվում, այդ ամենը նախարարությունն է հովանավորել, և պրեմերան երևի թե մի 2 ամիս ու կես հետո նոր կունենանք, աշխատանքները հիմա արդեն ստեղծագործական փուլում են սեղանի շուրջ,
Ստեղծագործական աշխատանքների մեջ նաև մի մասնիկ է կազմում ստեղծագործական վեճը, անհամաձայնությունը։ Լինում են արդյոք այդպիսիք և ինչքանով են դրանք արդյունավետ։ Առանց դրա ինձ թվում է չի կարող ստեղծագործություն ծնվել, երևի թե, որտեղ կարևոր է սեղանի շուրջ աշխատանքը հենց դրանում, որ յուրաքանչյուր աշխատանքը վեճ է։ Յուրաքանչյուրը դեպում է ստեղծագործող, հինգ ստեղծագործող, ուրեմն հինգ տարբեր կարծիք։ Հա, իհարկե լինում են միանշանակ, բայց չի վերասվում վեճի, բայց ստեղծագործական վեճ դա պարտադիր պետք է անի, սա պարտադիր պայման է, ինչ որ մի բան ստեղծելու համար։ Դե հայ, ես քննարկումներ, ես լսում եմ բոլոր ինչ, նայած որ վերջում անում եմ որպես ռեժիսոր այնպես, նայած որ նաև կան կարծիքներ, որոնք շատ հետաքրքիր են։ Երկում են դրանցից դերասանի ասած։ Շատ ժամանակ։ Շատ ժամանակ, որտեղ դրանցից երբեմն դրանցից վերցնում են բաներ, որ շատ կարևոր է, որ երբեմն մտքով էլ չի անցել, որ այ այդ կողմից էլ կարելի էր մոտենալ։ Հա, վերցնում եմ, միքսում եմ այն ինչը, որ ես մտածել եմ արդեն դրա հետ, ու դառնում է շատ հետաքրքիր բան։ Հա, երբեմն այո, կան բաներ, որոնց հետ չեմ կարող համաձայնվել։ Հա, բայց այդ վեճերի, այդ քննարկումների արդյունքում այո, փորձում եմ երևի թե արդեն փաստեն, երևի թե համոզել, որ չէ, այ այն ինչը, որ ես ուզում եմ, այն ինչի շուրջ ես փորձում եմ կառուցել այդ ամեն ինչը, երևի թե իմ ասածն ավելի ճիշտ է, քան մեզ լսում ամբողջ սեղանի շուրջ աշխատանքի ընթացքում, ու հետո ասում է կարևոր գաղափարը ներկայացման սա է, մեր կարևոր խնդիրները սա է, ու պիտի այս խնդրի շուրջ աշխատենք։ Չէ, Արմենի հետ աշխատել այնքանով է հետաքրքիր, որ Արմենի հետ եթե մի բանի մասին վիճում ենք, նախ դա ասած մեծ վեճի չի վերածվում, ինքը մի քանի անգամ որ պնդում ես, ասում ա լավ, փորձի, դու այդ տարբերակն էլ փորձենք, ու բանկա որ փորձում ես, այո, մնում ա, բանկա ոչ, որովհետև ինչքան էլ բան լինի, ռեժիսորները իրանք սիրում են, չէ, կան սա էսպես պետք է լինի, բայց պետք է հարմարվես նաև դերասանի զգացածին ու դերասանի օրգանիկային, եթե դերասանը ինչ որ տեղ ինքը առաջարկում ա այս բանը, ես կողմեմ, որ այո, ռեժիսորը պիտի լսի, որովհետև ինքը գործ ունի այդ իր մտածածը կամ բանը, դերասանը պիտի արտահայտի, ու ասես միանգամից չոր ասել, որ դա չի լինում, Արմենը այդ միջին տարբերակը գտել ա, էլի։ Այո, այո։ Լավ է, որ գտել եք միմյանց հետ աշխատելու տարբերակը, լավ է, որ ստեղծագործում եք, լավ է, որ փորձում եք կարևոր ուղերձներ բեմից, արվեստի միջոցով հասցնել մեր հասարակությանը, լավ է։ Ձեզ մաղթում եմ ստեղծագործական և անձնական բազմաթիվ հաջողություններ և հաղթանակներ, շնորհակալ եմ, որ այսօր այստեղ եք։ Մենք էլ շնորհակալ ենք, որ հրավիրել եք մեզ։ Իմ հյուրերն են ռեժիսոր Արմեն Սաֆարյանը, դերասան Մարատ Խաչատրյանը, դերասան ուի Լաուրա Ստեփանյանը։ Այս երեք մարդկանց հավաքում է մի կարևոր գաղափար, որն է մայիսի 11-ին Արտաշատ Ամոխարազյանի անվան դրամատիկական թատրոնի բեմում լինելու է առաջնախաղ Մուշեղ Իշխանի Կիլիկիո Արքան պիեսի առաջնախաղի մասին է խոսքը։ Դուք նույնպես իրելի երևանցիներ և նաև տարբեր մարզերի բնակիչներ, կարող եք համենալ դիտել և վստահ եմ, որ կհարստանաք, մի շատ կարևոր տեղ կլցվի։ Իսկ այս պահին ես ուզում եմ ձեր շնորհակալություն հայտնել, որ մեզ հետ եք և առողջություն բոլոր այն մարդկանց, ովքեր այսօր դրա կարիքը ունեն, և առհասարակ մնացեք խաղաղ և անվտանգ, Աստված պահապան Հայաստան և Արցախ աշխարհներին։